Շնորհակալություն, Մեծարգով փող վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագծով առաջարկում ենք 21-22 թվականներին հաստատված և հիմնականում արդեն ավարտված ծրագրերի համար պետական բյուջեից վճարել 1 միլիարդ 412 միլիոն դրամ 17 համայնքների 25 սուբվենցիոն ծրագրերի կառավարության մասնաբաժինը վճարելու համար, և այդ 25 ծրագրերից 19-ը 22 թվականի ծրագրեր են։ Ընդհանուր առմամբ այս նախագծով առաջարկում է 7 մարզի գումար տրամադրել, ինչպես նշեցի, 1 միլիարդ 412 միլիոնի չափով, և ըստ մարզերի բաշխվածությունը հետևյալն է. Արագածոտնի մարզի 1 ծրագրի համար 3.5 միլիոն դրամ է, Գեղարքունիք 1 ծրագրի համար 81.5 միլիոն դրամ է, Լոռի 2 ծրագրի համար 30 միլիոն դրամ, Կոտայք 10 ծրագրի համար 185 միլիոն դրամ, Շիրակ 4 ծրագրի համար 548 միլիոն դրամ, Սյունիք 4 ծրագիր 198 միլիոն դրամ և Տավուշի 3 ծրագրերի համար 366 միլիոն դրամ։ Հիմնականում սա է, խնդրում եմ հաստատել։